Ողջ ինձ, իմ շատ սիրելի հետևորդներ, գտնվում եմ Երևանում, գնում եմ ատամներիս, շտապ կանչել են, էլ ինչ-որ կսված պիտի չափեն ձևեն, այս հատվածում մի քիչ աղմկոտ չէ, որոշեցի ձեզ հետ միանալ, ուրեմն և ասել, պատմել, գիտեք որ ուրեմն ասելու բաներ ունեմ, դրա համար եմ այսպես անհարմար պահի միացել։ Եղանակը շատ լավ է, այսօր ոնց որ լավ է, երեք ցուրտ էր, դե երեք էլ էի Երևանում, համարյա թե ամենուր գալիս եմ գործերով ու ատամներից արդեն շատ եմ հոգնում այդ տրանսպորտից, բայց այս տարի գերադասում եմ տաքսիներ այդքան շատ չնստել, քանի որ անթադ լուսամուտները բաց է, ամեն տեղ է բաց, բայց կաշ տարածքում ավելի է քամին ուժեղ լինում, համ չառանում եմ, համ էլ գլուխս մրսում է, այդպես պատճառով գերադասում եմ ավտոբուսներ, մինչև հիմա դուրս շատ լավ է եկել 23 համարի ավտոբուսը և սպասարկումով և ասենք ընդհանուր այդտեղ ժողովրդը ոնց որ ավելի կուլտուրական ու լավ վերաբերվում, վարորդներն արտակարգ են հլը դեռ, քանի օր է համար նստել է, որևէ բան չեմ, միջադեպ չեմ նկատել, որ դուրս չկա, իսկ այսօր 33 համարի մարշրուտով բարձանում եմ, դե Կիլիկի ավտոկայանից եմ բարձանում, Մոնումենտ եմ գալիս, սպասեցի ավտոբուսին, որ չուշանամ, հիմա կասեմ ինչ եմ ուշանում, այդ էլ կա պատճառ, վարորդես ծխում ա, ժողովուրդ, խցկոց, տեղ չկա, ես էսենց կանգնած, մի կերպ, շոգ, ծխում ա, չէ, ոխոսացող չկա, բան, ձեն, ձուն, հայով չկա, արդեն դե ինքան շատ է ծխում, կամ ար, որ մեր կատ, չէ, այսպես քաշում ա, շպրտում, չէ, համառորեն ծխում ա այս մարդը, առաջ է կա, մեկի ասում եմ, այս որ փակցրած ա սալոնում արգելված ա ծխելը, մեզ համար ա, թե ում համար ա, չէ, ինձ համար ասում, բան չենք ծխում, դե ինչ անեմ, չգիտեմ, չէ, բաներ ա խոսում, ասում շպտյանեք, մի ծխեք, եթե ընտրել եք ես մասնագիտությունը, ուրեմն մի ծխեք, ասում ա, ես չեմ ընտրել ես մասնագիտությունը, ստիպված եմ, ասում ստիպված ուրեմն մի կաշխատի, հարգեք մյուսներին, այ քեզ բան, իսկ ցած է կարող ա կողտի վիրավորի, բայց չէ, սիգարետը գցեք, ասեցի ալերգիա ունեմ հոգից, արդեն խեղդվեցի, դրա համար եմ ասում, իսկ ես աշխատանքի դեպքում պետք ա հարգեք, մի խոսքով, հենց իջա մի արդին հետս իշտ մասման, դուք տեսակ, որ ես հազում էի, իմ ալերգիան է բռնեց անմիջապես, բայց բռնեց խոսացեք, ասեք, պետք ասես, որ հասկանան էլ երևի, թե պետ չեն էլ հասկանում, վիրավորում են, իսկ հոկտեմբերյան ես, որ գալիս եմ Երևան ես ատամներս, արդեն քանի անգամ ուշացած եկա, որովհետև չգիտեմ ում այսպես ասած գիծնա, մինչև են չեն սպասարկում, քանդված ես իմ ինչ հին թվի մարշրուտկան էր, պետք այն նստել, նոր բաց թողան մյուսը, մի խոսքով էլի այդ երևույթը շատ տգեղ ա, այդ իսկ պատճառով ուշացած եմ գալիս, մինչև են նորմալ մարշրուտկան նստեմ էլ, մերսեդեսները դրանք լավն են, հիմա այսօր վախից է, ժամը 10-ին եմ դուրս եկել, որ էլի չուշանամ, շատ ճիշտ ժամանակին գալիս եմ 12-ից կեսա հանդիպումս, բայց արդեն 12-ն է, ես այստեղ եմ, շուտով կմտնեմ կլինիկա, կսպասեմ, կարևորը չուշացա, թե չէ վատ է, ես գում, գիտեք, որ ես չեմ ուշանում, չեմ ես սիրում, որ ուշանում են մարդիկ, մի խոսքով սիրելին ես արդեն հասա, կհանդիպենք մի քիչ ուշ, առայժմ։ Վայ, պանդայի հողին ինձ գրավեց, էլ ովքեր եմ պանդա ասում գոլի տանձին, հետաքրքիր էր, առաջ եմ գնում, նկարելով արդեն մի փոքր համարձակ եմ դարձել, Մոնումենտ թաղամասում եմ դեռ, Լև Տոլստոյի Կիսանդրին է, Ետնամասում էլ իր անվան դպրոցն է սիրելին է, սեղանակը պայծառ է, տաք է, բայց դեռ շոգ չէ, ամեն դեպքում հաճելի է, ետ եմ գնում դեպի կանգար, տեսնեմ ինչ համար կգա և ինչով եմ իջնում դեպի շրջանային, հիմա կարդամ 28, բայց անկեղծացած 28-ը երևի թե նորմալ է Երևանի համար, ոչ թե շոք է, ահա տեսնում եք ինչպիսի կոնո չէ, ինչ գեղեցիկ բնություն է չէ Երևանում, հիմա արդեն տրանսպորտ նստեցի, 23 համար ավտոբուսը, ձախ կողմն եմ նստել և առիթեղա, որ արդեն կենտանաբանական այգու մուտքն էլ նկարեմ ձեզ համար, այս հատվածը շատ հավեսով է, շատ հաճելի է, վերջին տարիներին, երկար տարիներ արդեն էստեղ ճանապարհները շատ լավ ասֆալտապատեն և մի քանի մասերի է բաժանված, շատ հանգիստ է արդեն, խցանումներ գրեթե չեն լինում, տեսեք Երևանը փռված է աջ հատվածում, իսկ ես արդեն ձախ կողմից մի որոշ բան նկարեմ և արդեն իջնեմ քաղաք սիրելիներս։
23 համարը անցնում է Մատենադարանի մոտով, եթե չգիտեք, կարող եք իմանալ Կիլիկիայից Մատենադարանի մոտով գնում է դեպի Զեյթուն, այնտեղից էլ իջնում է, այլի նույն ճանապարհով ես Սիտադելում եմ եւ պետք է թեքվեմ դեպի աջ, դեպի երիտասարդական մետրո եմ գնալու։ Ելի հետևորդներ, արդեն վերջացել եմ, շատ շուտիչ, հա, գործը այսօր շատ արագ եղավ։ Հանդիպելու եմ կոլեգա անգերուս հետ, բայց մի քիչ ուշ էինք հանդիպելու, հենց հիմա զանգեց, ասեց, որ շուտ է գալիս, պարապմունքը չի եղել։ Հիմա սպասում եմ այս հատվածում, ինչ հնարավոր է ձեզ կնկարեմ, ցույց կտամ։ Վերջին զանգի օրերն էր, բոլորը խառն են քաղաքը, նախատոնական տոնական, ուրեմն տրամադրության մեջ է։ Ահա Երևանի բժշկական համալսարանի շենքը, սիրելիներս, որոշեցի այս հատվածով իջնել դեպի երիտասարդական մետրոյի կանգ առ։ Երուսաղեմ մեծ ա եղել, քոն շատ ա եղել։ Հիմա քայլում եմ այգով, ցենց ոնց որ հանգստանում, ցենց եմ սիրում, որ մարդիկ շատ են, անցուդարձ են անում, նստած նայում էի, ով կա ինձ նման, այսպես նստել ու անջատված մարդկաց նայել, ու տրամադրությունը բարձրացն է։ Շատ լավ եմ զգում, ժողով ջան, համ տաքացել ա, վերջապես տաքացել, այսօր վերջապես ջերմություն եմ զգում։ Մի քանի րոպեից ընկերուս կհանդիպեմ, այս ընթացքում
նկարեցի ես ինչ որ հիմա դուք արդեն հասցրիք տեսնել։ Կարծում եմ շատերին դուր եկավ, ինձ հետ հավասար այգում նստեցի եւ վայելեցի Երևանյան մաքուրոտը ծառերի տակ ստվերներում։ Լավ ջրում են այս հատվածը, հող է։ Իհարկե դեռ շատ շոգ չէ, բայց արդեն երևի շոգերը կսկսվեն։ Դե չգիտեմ ուր կգնանք սիրելիներս, ուր կգնանք դուք էլ մեզ հետ միասին, կգա, կտեսնենք թե մենք որտեղ ենք նստել, ինչպես ենք անցկացնում մեր հանդիպումը, առայժմ։ Ահա տեսեք, որ արդեն ջրում են կանաչապատման աշխատակիցները, ամեն ինչ արեցին, ավարտեցին եւ հիմա էլ արդեն ջրում են։ Հեռվում երևում է աշխատակիցը, որը ճաշում է, երևի դեռ գործ ունի, պիտի շարունակի։ Դե սիրելիներս, այս գողտրի կանաչապատ անկյունից դուրս գանք, առաջ շարժվենք։ Մոտավորապես Արագած սրճանի հակառակ մայթում է գտնվում այս պարկ սրճարան, ռեստորանը, մենք որոշեցինք այստեղ ճաշել։ Իհարկե բազմազան էր մենյուն, բայց մենք ընտրեցինք, կարելի ասել, ամառային ուտեստներ, լավ աղցան, այս պուրին, գարեջուր, վերցրեցինք զտածի դեպ, ֆիլտրված, ահա իմ ընկերուհի հետ արդեն մենք խմում ենք մեր կենացը և անցնենք ճաշելուն, իսկ այս մանդակը, որ անբացատրելի համեղ էր, և արդեն վերցրեցինք տավարի մատեր բանջարեղենով։ Ահա այսօրվա մեր մենյուն սիրելիներս, բոլորը շատ համեղ էին, ինչ գեղեցիկ տեսարան է բացվում, ես սիրում եմ, երբ նստում եմ և շուրջս այսպես նայում եմ, հնարավորություն կա դուրսը նայելու։ Իհարկե դե մենք դրսում ենք նստել սիրելիներս, ահա մի նկար, թե որտեղ ենք։ Բարի լույս սիրելի հետևորդներ, բարի լույս աշխարի բոլոր անկյուններում գտնվող իմ հայրենակիցներին, ուրախ եմ, որ ինձ հետ եք ու շարունակում եք դիտել իմ վլոգը։ Սիրելիներս, այսօր ոչ մի տեղ չեմ գնացել, կհավատաք այնքան հոգնած եմ, շատ եմ հոգնում տրանսպորտից, չեք պատկերացնի, շատ աղմուկոտ է, աղմուկը վրաս ազդում է, էլ չեմ ասում, արդեն նույն խնդիրները չեմ ուզում բողոքել, այստեղի ձևը այդպես է։ Հոկտեմբերյանից Արմավիրից մինչև հասնում եմ Մոնումենտ, դե գիտեք, մի քանի տրանսպորտ եմ փոխում, այստեղից տաքսիով գնում եմ ավտոգան, ավտոգանից նստում եմ այդ մեծ երթուղային տաքսիները, որից հետո հասնում եմ Կիլիկիա, Կիլիկիայից նորից ավտոբուս կամ էլի այդ երթուղային տաքսիներից ու այդպես հասնում եմ նորից նույն ձևով, աղմուկը շատ է ժողովուրդ ջան, մեքենան նստած այդտեղ, դե արդեն ասել եմ լուսամուտներն են բացում, դրդրոց է, քամու ձայնը շատ է, ես անկեղծ ասած, դուք գիտեք, որ այնտեղ մենք մեքենա ունենք, անթադ գնում ենք տարբեր տեղեր, ես չեմ տեսել, չեմ լսել, հələ ոնց են ասում նման աղմուկ, հələ չեմ տեսել, միտեք որ նման ճանապարհից հետո ես գամ հենց մեքենայի աղմուկից կամ փողոցի այդ աղմուկից հոգնեմ, այստեղ աղմուկը շատ է այդ առումով, երևի հենց դրանից է, հետո էլ դե ամեն օր գնում եմ, իհարկե ստացվում է այնպես, որ ամեն օր ատամիշ չեմ գնում, օրինակ չորեքշաբթի օրը գնացել էի Կարենի քրոշտուն, հետո քերուստորի հետ էի հանդիպել, կադրեր ունեի, բայց երեք էլի հեռախոսս սկսեց բոյկոտել, ինչպես ասում են, թե շատ ես նկարել ջնջիր ու երեկվա տեսանյութը շատ ուշ ես կարողացա եթեր ուղարկել, այդպես պատճառով որոշ կադրեր չորեքշաբթի օրվա հետ կապված ես ջնջեցի։ Սրճան էին գնացել Զեյթունում, դեգուստո սրճան էին գնացել, այդպես հանդիպում ունեցանք, եթե ինչ-որ մի անգամ է գնամ, էլի կնկարեմ, բայց այդքան էլ բան չէր, որովհետև այնքան զրուց էին կանում ու հոգնած էի, որ էլ հավես էլ չկար։ Ինչպես դուք եք նշում, որ ես հիմա Հայաստանում եմ, կարծես թե փոփոխություն լինի, հեռացած լինեմ կամ ոնց որ նույնը չլինի, զգացողություններն է ձեր փոխվել, ինձ մոտ էլ է նման բան, այստեղ սենց լրջորեն չեմ որ վերաբերվում ես վլոգներին ու ասում եմ դե լավ կնկարեմ կամ էսա ցույց կտամ կամ իսումա, թե արդեն նկարելու կարիք չկա, այդպես էլ երևի թե դա հոգնածությունից է կամ շատ խառն է, առօրյա շատ լեցուն է, վազքի մեջ եմ էլ ինչպես միշտ, դե ասենք պիտի հարմարեցնեմ փողոցում, ճիշտ է արդեն վլոգի սկզբում տեսակ որ այդպես խոսում է, բայց անկյուններ է էլի փնտրել։
Դե ինչ ասեմ սիրելիներս, ես էսպես իմ առօրյայով ապրում եմ, հələ որ կարևոր գործնական էս գործերն եմ անում, որ հանդիպումներ էլ ունենամ։ Իհարկե արդեն տեսա գերեք իմ գոլեգա ընկերուհի, որի հետ շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք, միշտ կապի մեջ ենք, երեկ իր հետ հանդիպեցի։ Այդպես հիմա տան եղած ժամանակ կարդում եմ, սկսել եմ վեր ընթերցել Դրայզերի քույրքերին։ Բան չէի հիշում, ժողով ջան, այսպես Սևանի վրա աղջիկը, որ տարեվերջ է, հավաքել էր իր երևի նյութերը դպրոցից էր բերել կամ այստեղ, սենց Սևանի վրա շարել էր, որ դասավորի, տեսա այս գիրքը մեջը կա, վերցրել եմ, կարդում եմ, հասել եմ արդեն համարյա այստեղ, մի խոսքով նաև սա եմ անում, ընթերցանությամբ եմ զբաղվում և պրոֆիլակտիկայի համար կաթիլայիններ եմ ընդունում, արյունը մաքրող այդպես, վիտամիններ B1, C, ուղեղի անոթների այդպես, այրյան անոթների այրյան շրջանառության համար պիրացետամ, ու այդպես ինձ լավ եմ զգում, էլի պետք է կազդուրվել, քանի որ ես միշտ խնդիր եմ ունեցել հենց ուղեղի անոթների այդ շրջանառության, միշտ ընդունել եմ, հիմա շատ էր են, ունիսկ պես ասած մի պիրացետամ ինչ տեղ է, որ ընդունում ես կարծեմ բացական են արտահայտվում կամ իբր արդյունավետ չէ, բայց ժողովուրդ ջան ինձ վրա շատ լավ է ազդում է, ես շատ գոհ եմ այդ դեղի ազդեցությունից, ես մեկ ուրիշ դեղ եմ փորձել, լորեցեպա մեր կարծեմ, եթե չեմ շփոթվում, դեռ քանի տարի առաջ, նա ինձ վրա որևէ ազդեցություն չթողեց, մի խոսքով սա էլ այսպես պրոֆիլակտիկայի համար, այսպես երակները լավ չունեմ, դա եմ ընդունում առավոտյան շուտ արթնանում եմ, միջև գործի գնալը դա էլ ընդունում։ Այսօր որոշեցի չգնալ ոչ մի տեղ, վերջին զանգ է, հիմա կմտածեք, բայց ես ինչու չգնացի, ճիշտն ասած որոշել էի գնալ Երևանի իմ դպրոցը, որտեղ որ վերջին տարիներին աշխատել էի, ուզում էի այնտեղ գնալ, շատ լավ վերջին զանգ էր լինելու, վեց դասան այսօր է, վեց դասան վաղը, բայց այնքան հոգնած եմ, չեք, ուղղակի չեք պատկերացնի, մի գուցե ես եմ հոգնած, չգիտեմ, բայց չեմ կարծում, որ հանգիստ տեղից եկած մարդը այստեղ ետ աղմուկից չի հոգնի, դե անթատ վասքի մեջ եմ տեսնում է, գնում եմ, գալիս եմ, երեկ երկու անգամ բարձացամ անում են, սկզբում միջել է ընկերոս հետ հանդիպել, հետո գործ կարելի պետք էր ինչ-որ բան չշտել, նորից զանգեցին, թե ինչ լավ է դեռ Երևանում ես բարձրացի, գնացել եմ, հետո գույներն ենք ջոկել, բան արել, մի ու շաբաթվա սկզբին երևի թե երեք շաբթի կամ ամենաշուտ երեք շաբթի կգնա, եղանակներն էլ այդքան հաջող չեն, անձրև ցուրտ է, այդքան ցուրտ չէ, որ լինի, բայց ես որ շատ թեթև հագնված եմ, որպես արևի այդպես գնում եմ, անգամ Երևանում շատ քամի էր, չորեքշաբթի օրը ահավոր էր, անձրև եկավ նույնիսկ, որ գալիս էի, նկարել է, բայց դե ափսոս, որ չկար, երեկ նույնպես նստած էինք դրսում, մի անգամի ձևանակը փոխվում է, ու այդ ձև ավելի վատ է լինում նաև Կիրովականում, Ստեփանավանում, լորվա շրջանում, նոր մի 5 րոպե առաջ զրուց էի անում քրոջս հետ, եղբորս աղջկա, այդ որ պայմանավորվենք, չէ, պետք է էքսկուրսիաներ գնանք, էլի անձրևային է, մեքենաները սարոբանը չեն կարող բարձրանալ, մի խոսքով դրանք էլ եմ պլանավորում, թե ինչպես ինչ ձևով նաև հետաքրքիր անցկացնենք, իհարկե դե հետաքրքիր է, ես վլոգի սկզբում էլ ասեցի, ես կարող եմ նստել, ժամերով նայել ու հանգստանալ, ինձ լավ զգալ, էլի, բայց դե դրանք էլ է պետք, որ հարազատների հետ հանդիպես։ Ամեն դեպքում ես կարդում եմ ձեր մեկնաբանությունները, տեսնում եք ինչքան պարտաճանաչ պատասխանում եմ, այ առավոտյան շուտ որ արթնանում եմ այդ պահին, համակարգչին ընդունում եմ ու ուզում եմ պատասխանել, նաև այդ ժամանակ էլ էլի գրքեր եմ կարդում, մի խոսքով սիրելիներս զբաղվածությունը այդպիսի բան է, որ արդեն մոռացնել է տալիս տեսանյութ նկարահանելը, այսօր էլ եթե հիշում եք ես ձեզ ասեցի իմ աշակերտուի նվերի մասին, մի քանի վլոգ առաջ հիշում եք, որ ինքը ինձ նվիրել էր, բացիկներ, սա իր բրենդինն է, լույս բրենդ ոնց որ, այսպես բիժուտերիա է սարքում, հիմա ես փորձարկում էի կագրաս, տեսեք հլը, նոցի այդ շղթան է, սա մի քիչ թևից մեծ է, այսպես կապ կցեցի, թեթև բան էր կամ ժամացույցի կողմի հետ, մի խոսքով սա է փորձարկում նվերս, մի քանի նվերներ եմ արդեն հասցրել ստանալ, ընթացքում կդասավորեմ, երևի թե որ գնամ արդեն Ֆրանսիա, հավանական են դեռ ցույց կտամ, հիմա շատ խառն է, դրա ժամանակը չէ, բայց շատ հետաքրքիր բան եմ հիշել,
Ուրեմն իմ դասընկերներից մեր դասանի հետ կապված էլի, որ զրուց էի անում դասընկերուս հետ, ինքը նորից հիշեցրեց ու ես դա միշտ հիշում եմ, զարմացել եմ, որ ձեզ չեմ պատմել, հիմա ամենաշատը միացել եմ, քանի հիշում եմ, այդ մի հետաքրքիր դեպքը պատմեմ ու արդեն ավարտեմ այսօրվա վլոգը այս ձևով, սիրելիներս, ու արդեն հիմա վաղ էլի պայմանավորված գործ ունեմ, հարդարման սալոն եմ գնալու, այդտեղ գործ ունեմ, կիրակի օրը երևի թե չեմ խոստանում, երևի թե հենց կիրակի, ուղղակի ուզում ենք այնպիսի օր լինի, որ շատ մարդաշատ չլինի, ես միացնի, մայր եկեղեցին եք դուք խնդրել, որ ես գնամ, առանցն էլ մեր մտքում կար։ Մի խոսքով տեսնենք ինչ ենք անում, այստեղ իհարկե անձրև է, եթե գասի, դե կարճ է տևում, այդքան չի եղանակ առանձնապես փոխվում, դրա համար որոշեցինք, հիմա աղջիկս է դպրոցում է, բոլորը դպրոցում են, վերջին զանգեր են գնացել, միայն տանը ես եմ, ասեցի պիտի հանգստանամ այսօր, ոչինչ չանեմ, նստեմ գիրք կարդամ, մի քանի խոսք ասեմ իմ սիրելի հետևորդներին, ասեմ այն ամեն ինչ, որ մտածում եմ կամ ինչ որ պիտի անեմ, դրա համար ոնց որ այս օրերը հիմա այստեղ կանցկացենք ինչ որ մի ձևով, իհարկե ձեզ հետ միասին, իսկ արդեն տեսնենք մյուսը արդեն ուշ փաթշաբաթ կիրակի, մի գուցե երկու շաբթի, մի քանի օրը երկար կմնամ Վանաձորում ու արդեն Վանաձորում իմ հետևորդների հետ կհանդիպեմ։ Սիրելիներ, ժամանակի առումով շատ սուղ է, իհարկե շատ հետևորդներ սիրով ասում են հանդիպեմ, ես նույնիսկ ֆուդ բլոգերների հետ պիտի հանդիպեմ, ով ինձ գրել է, խոստացել եմ վաղուց, հիմա չգիտեմ հետո ոնց կլինի, բայց գոնե որոշ խոստումներ, որ խոստացել եմ այդ մարդկանց հետ պիտի հանդիպեմ, դա հաստատ անելու, այնպես որ դուք կդիտեք հաջորդ իմ վլոգներում, թե ինչ ասեմ սիրելիներս, ինձ թվում է լրիվ ասեցի, հիմա այդ վերջում այդ հետաքրքիր պատմությունը ավարտեմ ու այդ ձևով էլ հրաժեշտամ ձեզ։ Բազմիցս ես ձեզ ասել եմ, որ ես ավարտել եմ ֆիզիկայի թեկումով դասարան, Վանաձորի 5-րդ դպրոցում, այն ժամանակ այդպես դասարան կար, առաջի դպրոցում մաթեմատիկայի թեկումով էր, մեր 5-րդ դպրոցը ֆիզիկայի թեկումով, այդպես լավագույն աշակերտներին 9-րդ 10-րդ դասարանում հավաքում էին մեկ ուրիշ դասարան ու այդտեղ դու ավարտում ես, ժամերը շատ-շատ էինք անցնում, հիմնականում բոլոր տեխնիկական առարկաները, մեր մոտ շաբաթական օրը համարյա թե 3 ժամ էինք անում, շատ-շատ էր, ու քիմիայի ուսուցչուհի ունեինք, եթե 5-րդ դպրոց ավարտողներ կան, կհիշեն, Ավետիսյան Ռոզան դպրոցի հետ թաղում էլ ապրում էր, շատ խիստ կիներ, անչափ խիստ, բայց լավ մասնագետ էր, դե ամեն դեպքում այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, ավելի շատ էինք, չէ, այդպես կաշկանդվում ուսուցիչներից, հիմա էլի հերթական քիմիան էլ էր խորացված, այնպես չէր, որ խորացված չէր մեր դասանում, դե բոլորն էլ լավ էին սովորում, էլ իսկական սովորում էին այն մեր դասանից, բայց մի աղջիկ կար, որ առանձնանում էր իր քիմիայի բացառիկ գիտելիքներով, օրինակ դե ես տեսեք չեմ ասի, որ ես քիմիայից այդքան էի, 5 էի ստանում, նորմալ էր, բայց բացառիկ չէի, սովորական, բայց այդ աղջիկը արտակարգ քիմիագիտ էր, ուրեմն այսպես դասի ժամանակ մեր ընկեր Ավետիսյանը ինչ-որ հարց է տալիս, երեխաներ ապա մտածեք, իոր չեմ հիշում ինչ ասում, հիմա անկեղծ ասած, ոչ ոք էլ չի հիշում, եթե հիշեին գոնե ինձ կասեին, բայց շատ մի հետաքրքիր այդպես ասեց, ասեց ու ասեց, հլը մտածեք, տեսեք սա ոնց կլինի, ինչ-որ քիմիական դերակցիաներ հետ կապված այդպիսի բաներ, դասեր, այս մեր աղջիկը, չեմ ուզում անունը տալ, սենց բանեղալ ասա, ու սենց արագ-արագ ձեռք բարձրացրեց, բանը քիմիայի ուսուցչուհին սենց դիկ կանգնում էր, այ սենց, կհիշեր շատերը, սենց ոնց որ մի քիչ էլ փորը առաջ եկած լիներ, դե արդեն դա տարիքային էր, ձեռք էր զտրում էր ու սենց հարած ուշադիր լսում էր, էլի, լսեց, լսեց, սենց չի ընդհատում, լսեց, լսեց, մեկ է պատմեց ես աղջկա մեր, վրճացեց ասեր, ասեց ուշադի, ընկիշ, ողջունում եմ հիմարությունըդ, ու մեկ էլ, ապա երեխաններ, ապա ասեց իշոր, էլ մտացեք բան, նորից մի ամեն մեկս մտացեք, դե մենք ինչ մտացեք բան, չգիտենք, Օղորմացիկ կողքիս Թումանյան Անահիտներ, խոսում ենք անո բայց ոնց կլի, քննարկում ենք էլի դե իրոք այդ թեմայից, բայց դե հլը լռում ենք, մեկ էլ մի քիչ հետո նորից ես նույն աղջիկը, հա, իբր ինքը հասկացավ արդեն ինչն է երևույթը, նորից ձեռք, դե ասիշ, կանգնեց ես խեղճ աղջիկը, տտտտտտտտտտ պատմում, այս ասում են ազում, բացատրում աստեղից, այստեղից, այստեղից հետևություն սենց ես, մի խոսքով բացատրեց, վերջացրեց, արդեն որ ինքը իր միտքը ավարտեց,
Noriți să ciui lăseți, lăseți o meche să înțareți. Închiși! Ai tele mă drum vor joinit meci! O ce înțița om? Ara ce anga mi la da în înra o mesuri tovețin. Barți la za înțițare. Prima vorere exeluței am met bană hișeți înțițareți. Estor voros și las mea. Om paiman azelui mi hete vor trei. E te duche leghe de proț avarte hete ai chiri bană ghitec. Care o rec mechina banățiunere ungăre. De ai să o relvercin zanghe. Ես եթե ինձ լսում են այն մայրիկները, ում երեխաները ավարտում են, այս տարի իրոք ավարտում են 9-րդը, ես վերջին զանգ չեմ համարում, բայց դե գիտեք, այստեղ դա էլ է շուկով շնորհավորանքներ, բան մի քիչ ձևը շատ էլ է ժողովրդի մեջ, այդ ձևական բաններից էլ որ մի քիչ հետ վարժվենք, լավ կլինի. 12-րդ դասանը ավարտող բոլոր աշակերտներին, բոլոր, անկախ նրանից ես ճանաչում եմ, չեմ ճանաչում, բոլորին շնորհավորում եմ, բոլորին մաղթում եմ իրենց երազանքների իրականացում. Ով ինչ նպատակներ ունի այս կյանքում, թող բոլոր այդ նպատակները իրականանան։ Բոլորի բոլորը, կարճ ասած, մայրիկները, հայրիկները, ծնողները, տատիկ, պապիկները, ովքեր սրտի թրթիրով են սպասել այսօրվանը, թող իրենց երազանքներն էլ իրականանա։ Իհարկե դա մի քիչ դժվար է, ինչպես ցանկացած տատիկ, չէ՞, կամ ցանկացած մայրիկ իր երազանքները տեսնում է իր աղջկա մեջ, այդպես է որոշում, բան տեսնում է, չի իրականանում, հետո տեսնում ես թորնիկի մեջ, ուզում ես թորնիկը այդպես լինի, քո ձևով, քո մտածածով, քո երազանքով, բայց ցավոք դա էլ այդպես չի լինում։ Ոչինչ դու մեր ուզածով չլինի, թող իրենց ուզածով լինի, բայց լավ լինի սիրելիներս, դե բոլորիդ շնորհավորում եմ այսօրվա տոնի հետ կապված, այո, գիտելիքի աշխարհ ամենա լավ բանն է, գիտելիքը մարդուն ամեն ուր է ուղեկցում, լույս է սփռում ճանապարհին, իսկական գիտելիքի մասին է խոսքը, դուք արդեն ինձ հասկացաք, բայց խոսքով սիրելիներս, ցտեսություն եմ մաղթում ձեզ, ձեզ լավ ժամանց եմ այսօր մաղթում, չգիտեմ վլոգս այսօր կհասցնեմ մոնտաժեմ, քանի որ կապերը Հայաստանի շատ թույլ են, ես չեմ կարողանում ամեն օր մոնտաժել ու ձեզ ցուցադրել երկար է ձգում, դրա համար եթե նկատում եք, օրում էի կամ մի քիչ ուշացումով եմ տեղադրում եթեր ուղարկում, բայց ոչինչ սիրելիները, ձեզ էլ համբերություն եմ ցանկանում։ Դե պաճիկներս, մա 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 բոլորիդ բոլորիդ, ի դեպ զայլ ասեմ ենք, տեսեք ընթացքում զրուց եմ անում, հիշում եմ Վանաձորում այն խանութը, որ նկարում է, լրիվ պատահաբար ժորջան, իմացա, որ այդ խանութի տերը իմ հետևորդներից է, չեք պատկերացնի, մենք է գրել ա, դա մեր խանութն է, ու մի տարի է ինձ հետևում, այնպես որ Աննաջան կեզ էլ հեռավոր արմավիրից, այդքան հեռավոր չի, բայց արմավիրից բարևներս եմ ըղում Վանաձոր, մի խոսքով առայժմ լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգում, թե որտեղից կհանդիպենք, որ քաղաքում կլինեմ, դա ցույց կտա արդեն հաջորդ վլոգը, ցտեսություն սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում, առայժմ